Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, ես Տիգրան Գևորքյանն եմ, բոլորիդ հրավիրում եմ դիտել երեկոն շանթում Գրիգի հետ! Այս երեկոյի ընթացքում կլինեն շաբաթվա քահ-քահ ձայն և քրքիջաբեր Գրիգի ստենդափը. Այո, մի զարմացեք, այս բառերը իրոք գոյություն ունեն, կա նաև հրհրացին բառը, որը լիովին բնորոշում է այսօրվա առեղծվածային սերոժիկի ոչ պակաս ավելի առեղծվածային մուտքը հեռուստատեսություն. Ինչպես միշտ մեզ հետ է նաև Սոնա Եսայանը, ով իր հավակնոտ թիմի հետ պատրաստել է հերթական դիտումնաշատ շոուն։ Այսօրվա հյուրն է, վերջապես, այս հաղորդման շրջանակներում ամենասպասված, ամենախոշտանգված, ամենատաղանդավոր Տիգրան Տիկո Գևորքյանը։ Թե ինչ, մտեք Facebook, գրեք «Երեխեք, գիտեք արդեն աշունը» ու վայելեք ձեր արդեն քչից շատից ով երեկոն շանթում Գրիգի հետ։ Սիրելի ընկերներ, սիրելի հեռուստատեսողներ, ժամանակն է, որ ես դիմավորեմ իմ այսօրվա հյուրերին, բայց մինչ այդ պետք է իհարկե շնորհակալություններ հայտնեմ։ Մենք բոլորս արդեն քչից շատից վերադառնում ենք մեր նորմալ բնականոն կյանքին ու արդեն շուտով կսկսենք հայերեն ասած տեղ գնալ, այսինքն տարբեր ինչ-որ միջոցառումներ, իրադարձություններ, իսկ ինչ է պետք սիրուն լինելու համար։ Իհարկե պետք է Անի Ավդալյան իմիջ կենտրոնների ցանցով ամեն հաղորդման ժամանակ ինձ, Սոնա Եսայանին և Սոնա Եսայան Դեն Ստուդիոյի աղջիկներին բերում են մի այլ տիպի փայլուն տեսքի։ Ի դեպ, Անի Ավդալյան իմիջ կենտրոների ցանցում շարունակվում են վարսահարդարման, դիմահարդարման և մատնահարդարման կուրսերը։ Եթե ուզում եք դառնալ պրոֆեսիոնալ, կարող եք պարզապես գրանցվել ԱՅՍ հեռախոսահամարին զանգահարելով։ Մերսի քեզ, Անի Ավդալյան ջան։ Իհարկե տեղ գնալուց շատ լավ է, որ սենց սիրուն տեսքով է գնում, բայց պետք է հագուստնել, չէ՞, գեղեցիկ լինի։ Ես վստահում եմ մեր արտման ժամանակ իհարկե Անայի Սիմոնյան Fashion-ին, և ինչպես տեսնում եք, ոչ մի անգամ չեմ սխալվում, դուք էլ կարող եք վստահել Անայի Սիմոնյան Fashion-ին դիմելով Սարյան 18 կամ Մեգամոլ, իսկ եթե ապրում եք Ամերիկայում և ուզում եք ձեր ամերիկա հայ և ոչ միայն հարազատներին զարմացնել ձեր հոյակապ հագուստներով, հասցեն Ամերիկայի համար Glendale Galleria Mall։ Շնորհակալություն նաև Անայի Սիմոնյան Fashion-ին այս ծափարությունները ձեռնել։ Thank you.
Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Ի դեպ, տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։